Pane Bože, je word Tvoje, pokvůj srdce, amen. Ինչ 7 օրը Տեր Մաշտոց քահանան, երբ որ պիտի գնար Պարսկաստան, ասաց որ բոլորի իր բարեզները խոսանեմ, հաղորդեմ։ Ձերը թող իր կյանքն էլ օրհնի, ձերն էլ հետը։ Եվ մի բան եք պատրաստել, Արաքսիա քույր տեղեր, ուրեմն ովքեր կուզենան Կիրակի օրվա քարոզը ունենան, կարան Արաքսիա քրոջ մոտ ցուցակագրվեն, մենք ուրեմն կբաժանենք այդ քարոզները։ Եղավ, իմիջայլոց թե Իջևանում, թե Վանաձորում շատ, թե Մասիսում շատ խանդավառ են իր ելույթներից, և մենք հավատում ենք, որ Տերը այդպես քահանաներ հանելով, Տեր հայրեր հանելով, պիտի ես եկեղեցին ներքևից, հասարակ ժողովրդից, քահանաներից, վերանորոգի իր փառքի, իր Սուրբ անվան համար խաղաղությունով, փրկելով մեզ երևացող և աներևույթ ամեն տեսակ թշնամիներից։ Կարդանք իրար հետ Հուկասի առաջի գլուխ, ուվեցերորդ անսվա մեջ Գաբրիել հրեշտակը Աստուծուց գրկվեց Գալիլեայի մեկ քաղաքը, որի անունը Նազարեթ էր, մի կույսի մարդու նշանված, որի անունը Հովսեփ էր, Դավթի տնից, և այն կույսի անունը Մարիամ էր, ու հրեշտակը նրան գալով ասեց, ողջույն քեզ, ով շնորհընկալ կույս, Տերը քեզ հետ է, դու կանանց մեջ հորդյալ ես։ Տեսնելով այս խոսքի վրա շպոտվեց, ինքն իրեն կմտածեր, թե ինչպես բան պիտի լինի այս ողջույնը, և հրեշտակը նրան ասեց, մի վախենար, Մարիամ, վասնզի Աստուծո մեջ շնորհ գտար, և ահա պիտի հղանաս, որդի պիտի ծնանես, նրա անունը Հիսուս պիտի տնես, նա մեծ պիտի լինի, բարձրալի որդի պիտի ասվի, և Տեր Աստված պիտի տա անոր իր հոր Դավթի գահը, Հակոբի տան վրա հավիտյան պիտի թագավորի, և անոր թագավորությունը վերջ պիտի չունենա, ու Մարիամը ասավ հրեշտակին, ինչպես պիտի լինի այդ բանը, որովհետև ես այր մարդ չեմ գիտեր, և հրեշտակը պատասխան տալով ասավ, Սուրբ Հոգին պիտի գա քեզ, բարձելու զորությունը քո վրա Հովանի պիտի լինի, ուստի այն քեզնից ծնանելու Սուրբը Աստծո որդի պիտի ասվի, և ահա քո ազգականդ Եղիսաբեթ, նա իր պառավության ժամանակ արու զավակով հղի է, ու այս այն ամուլ ասվածի 6-րդ ամիսն է, որովհետև Աստծո մոտ բնավ բան անհնար չի լինում։ Մարիամը ասավ, ահա ես տիրոջ աղախինն եմ, քո ասածիդ պես թող լինի, ու հրեշտակը նրա մոտից գնաց։ Այն օրերը ելավ Մարիամ ու արտորնոք լեռնակողմը Հուդայի մեկ քաղաքը գնաց, մտավ Զաքարիայի տունը ու Եղիսաբեթի բարև տվավ։ Այստեղ ես ուզում եմ, որ մենք շատ կարևորություն տանք մի քանի դեպքի։ Առաջինը, Մարիամը Աստծո նորաստեղծ ընտանիքին, որ Պենտեկոստեի օրը գոյացավ, կառուցվեց Աստծո ընտանիքը, Քրիստոսի եկեղեցին, նրանց տիրոջ մայրն էր։ Եվ այսօր Հայաստանում կամ ուրիշ տեղեր շատ մարդիկ կան, որ Աստվածամորը ինչ-որ սիրում են, բաներ են ասում վան, բայց այս սերը կարա շատ հեշտ փորձվի, միշտ հիշեք, Աստվածաշնչում Հովանու ավետարանում առաջի բառը, որ մարդը խոսելա, էսի Կանայի հարսանիքնա, հիշում եք, առաջի գլուխը պատմում է Հովանես Մկրտիչը, հրաշք արեց, մկրտեց Հիսուսի և այլը, հետո հարսանիք եղավ Կանայի քաղաքում և Հիսուսին կանչեցին այդ հարսանիքը։ Եվ մի պահ եկավ, որ բարձություն առաջացավ։ Ոնց եղավ այդ բարձությունը,
սխալ էին հաշվել գինու քանակը, թե Հիսուսը իր աշակերտների հետ գնացել էր գինին շատ արագ էր վերջացել, մենք չգիտենք, բայց երբ որ եկան Մարիամին ինչ-որ բան խնդրեցին, ինքը մի պատգամ տվեց մարդկությանը, ասեց ձեզ ինչ ասի արեք, ուրեմն եթե ես որևէ մեկը ասում է ես Հիսուսին շատ եմ սիրում, Աստվածամորը շատ եմ սիրում, այդ բաներ կպատմի և դուք նրա խոսալու ժամանակ, կյանքի ժամանակ կտեսնեք, որ Հիսուսի ասածները չի անում, փուչ մարդ է։ Եթե պաղը հին վրա կտեսնեք, լավ խոսում եմ, քարոզում եմ, չգիտեմ, ահոտք եմ անում, հրաշքներ են առնում, բայց ես Աստծու ասածը չեմ կատարում, ուրեմն Աստծու սերը ի՞նչ է, փուչ ու դատարկ այն մեջ։ Աստծուն չես կարա շատ համոզես։ Ես վերջերս մի ընտանիք շատ վատ էր, երկուսն էլ քրիստոնյա էին, և որ սրանց հետ խոսեցի, մի բան տեսա, շատ բարդ բան, երկուսն էլ ուզում են լեզվով, խոսելով, բլբլացնելով, իրանց տունը սարքեն, այ բալը ասեցի, ճիշտ ճանապարհ չի, դու սենց ես, ես սենց եմ, դու նենց արիր, ես սենց արի, ասենք, թե ճիշտ ես, ճիշտը Քրիստոսն է, և տեսա, որ այսօր մարդիկ բլբլցնելով, խոսելով, ուզում են իրանց տունը սարքեն, իրենց գործերը առաջ տան, այս դեպի չի լինի, մեր հավատքի կյանքն էլ չենք կարա այստեղ այնտեղ ափր-ծփր խոսքերով ինչ-որ տուն սարքենք, հապա պիտի ամեն մեկը երանի պիտի լինի, եթե խոսքերը Աստծո լսի ու ինչ անի, կատարի, ոչ թե ինքն էլ կրկնի կամ վարպետ տրամաբանության հորինվածքով շարունակի։ Եվ ես ուզում եմ այսօր մի հետաքրքիր դեպք կարդամ Աստվածամոր կյանքից։ Դու ասում է Աստծուց շնոր գտար։ Եթե Աստվածաշնչին նայենք, այստեղ այս դահլիճում նստած բոլորս Աստծուց շնոր գտած մարդիկ ենք, որտեղ մեզնից իմաստունները կան, մեզնից հարուստները կան, մեզնից սիրունները կան, հա, մեզնից զորավորները կան, բայց Աստված ընտրեց այս աշխարհի բան չեղողները, որպեսի մի բան եղողներին ինչ անի, խափանի, որպեսի ոչ ոք չկարանա ուրիշ բանով պարծենա, հապա ամեն մարդ Աստծուց, Աստծով պարծենա։ Ուրեմն տարիներ առաջ այս հեռուստացույցով Օսկար մրցանակն էին ցույց տալի, և ես չիմացա ոնց եղավ այդ հայտնի աշխարհացունց այդ աստղերի դեմքերը մոտիկից ցույց տվին, այդ մարդիկ, որ կինոյում այդ խաղան այդ դեմքերով, դրանց այդ կինոն նայել չի լինի, այնքան տգեղ ու գեշ էին, ասես ողորմ դեմք չունեին, չեմ ասում, տեսել եք դուք դրանց իսկական այդ աստղերը, որ ցույց են տալի մեկը մեկից սիրուն, մեկը մեկից փայլուն, դրանց դեմքերը նայես, ես առաջի անգամ, որ այդպես մոտիկից տեսա, այնուամենայնիվ սրանք աշխարհի ամենադժբախտ մարդիկ են, ու գիտեք ինչ տեսա նրանց աչքերի մեջ, շատ տխրություն, մեծ տխրություն, Աստծո խաղաղությունը չկար նրանց աչքերի առջև, բայց Աստվածամոր տված է հրեշտակի պատգամի մեջ մի տարօրինակ բան կա, տեսեք ինչ ասում, դու Աստծուց շնոր գտար, դու կանանց մեջ օրհնյալ ես, հետո էլ ասում ա Մարիամ մի վախեցիր, հետո ինչ ասում, շատ մեծ խոստում, որ ես տիեզերքը արարողը պտի գա այդ մարդու արգանդի մեջ, և դա մի տարօրինակ բան պիտի լինի, ուզում եմ այստեղ կարդամ, լսեք ինչ է ասում, ասում ոնց պտի լինի Աստվածամայրը, հրեշտակը պատասխան տալու նրան ասեց, Սուրբ Հոգին պիտի գա քեզ, բարձրելու զորությունը քո վրա Հովանի պիտի լինի, այն քեզնից ծնանելու Սուրբը Աստծո որդի պիտի ասվի։
Ես հետաքրքիր մի բան պատմեմ ձեզ։ Դրանից հետո Աստվածամայրը վերակենում և գնում է Եղիսաբեթի մոտ, չէ՞։ Ոնց է իմանում պտի գնա։ Աստծո անմիջական ներկայությունը իրա մեջ է։ Սա շատ կարևոր բան է, որ Աստված արդեն դառնում է այս մեր տիրոջ մոր առաջնորդը։ Մենք բոլորը ստեղ մեծ մասս քրիստոնյա ենք, բայց մենք անկեղծ սրտով ուզում ենք այսօր այդ հարցը տանք ձեզ. Ո՞վ է ձեզ առաջնորդում ես կյանքում։ Կրքերը, ցանկությունները, միտքը, բայց Աստվածամորը Սուրբ Հոգին է առաջնորդում, ոնց որ մի քիչ հետո մենք ուրեմն կտեսնենք։ Եվ ես մեր մաման վեր կացավ ու գնաց Եղիսաբեթի մոտ։ Ուզում եմ ես տեղը կարդանք։ Դա մի լեռնային տեղ էր, Հուդայի մի քաղաքը։ Մտավ Զաքարիայի տունը, Եղիսաբեթին բարև տվեց։ Աստվածաշնչում չի գրած, որ ինքը գնաց, մեծ-մեծ աղոթքներ արեց, միշտ աղոթքեր անում, գնաց ինչ արեց, գնում ես, մեկին տենում ես, ինչ ես անում, բարև ես չէ տալի, հա՞, կամ ողջույն ես տալի, կամ հրեական լեզվով ասում ես շալոմ, չէ, խաղաղություն ես ասում, եւ պարզ մարդկային մի քայլ արեց մեր մայրը, ինչ ասեց, ասեց բարև։ Այսինքն մի արտառոց գերբնական բան չարեց, սովորական մի բան, սիրելի իմ եղբայրս և քույրս, քո կյանքդ կարա վերափոխվի, քո կյանքդ կարա վերանորոգվի, քո կյանքը կարող է պայծառակերպվել, վերակերպվել, երբ որ դու Աստծո առաջնորդությունը ունենաս քո կյանքիդ մեջ։ Աստվածաշնչում պարզ գրած է, որ երբ որ Սուրբ Հոգին լցնում էր մարդկանց, սկսում էին լեզուներ խոսել, ճիշտ է, Պենտեկոստեի օրը, չէ, կամ ուրիշ դեպքում, բայց ըստեղ ոչ մի բաներ չկա, ոչ մի լեզու չեն խոսում, տեսեք, Աստվածամայրը Սուրբ Հոգին լցված բարձելու զորությունը իր հետ, իր մեջ, գնում է կենցաղային հասարակ պարզ քայլ անում, բարև, տեսեք ինչ է գրած։ Եվ եղավ, որ երբ Եղիսաբեթը Մարիամի բարևը լսեց, մանուկը նրա որովայնի մեջ խաղաց, Եղիսաբեթը Սուրբ Հոգիով լցվեց։ Ես շատ կարևոր բան է, ուրեմն պատկերացրեք, գալիս է, ասում է բարև, Եղիսաբեթի մեջ ամեն բան փոփոխվում է, երեխեն խաղում է, գիտեք, որ դա 6 ամսական տիլներ ամենա քիչը, չէ, 6 ամսական, երեխեն գլխի վար սկսում է կանգնել, սա շատ հետաքրքիր դեպք է, եկեղեցին անվանում է, որ որովայնից որովայն երկրպագություն անում, ինչև է, ես Սուրբ Հոգիով լցվում է Եղիսաբեթը, ինչ է կարծում, ինչ է անում Սուրբ Հոգիով լցված մարդը առաջի անգամ, հլը լսի, բարձր ձայնով կանչեց ու ասեց, օրհնյալ ես դու կանանց մեջ, օրհնյալ է որովայնից պտուղը, այս ինձ ինչպես եղավ, որ իմ տիրոջս մայրը ինձ գա, երբ բարևի ձայնը ականջիս եկավ, մանուկը որովայնից մեջ խաղաց ուրախությունից։ Ես պատմությունը բոլորդ գիտեք, մի հայ եկեղեցու աստվածաբան գնում է մի բողոքական շատ մեծ աստվածաբանական ճեմարա, այդպես դասը տալի, ես դասախոսներից, թե ուսանողներից մեկը ասում է, ինչ են հասկանում երեխեքը, որ դուք մկրտում եք, այս մարդը շատ իմաստուն պատասխանը տալի, ասում է, թե դուք ինձ բացատրեք, թե ինչ հասկացած ուսանեց մկրտիչը,
որ ուրախացա մոր արքանդի մեջ ու բաբար, ես էլ ձեզ կարծեմ, թե ինչ է հասկանում երեխեն, որ ասում ենք մտածելու։ Մենք երբեմն ներքիթը խոցում ենք ուրիշ տեղեր, շատ վտանգավոր տեղեր, և վթարային վիճակների առջև ենք կանգնում։ Ուրեմն Սուրբ Հոգին, երբ որ լցվեց Եղիսաբեթի մեջ, առաջինը ինքը Հիսուսին տիրամայր ասեց, տիրոջս մայր։ Տեսակ քրիստոնյաներ կան։ Երբ որ օրինակ իմ խելքը շատ բաներից չի հասնում, աշխատում եմ չխոսամ։ Բայց շատ քրիստոնյաներ այդքան էլ լավ չեն արտահայտում մեր մոր հանդեպ։ Ես շատ վատ եմ այդ բանը տեսնում, կանգնելու են Աստծո դատաստանին, Հիսուսն ասելու է, «Էս ես, էս իմ մայրը», հիմա ասա ինչ էր ասում։ Մենք շատ զգուշ պիտի մնանք։ Ինչի համար պիտի զգուշ մնանք։ Եսայի մարգարեության մեջ ասում է, «Ահա ձեր վրա պիտի հանգչի Աստծո հոգին, Տիրոջ հոգին, իմաստության ու հանճարի հոգին, խորհրդի ու զորության հոգին, գիտության և աստված պաշտության հոգին»։ Ամենավերջինը Սուրբ Հոգուն անվանում է այդտեղ 11-րդ գլխի Եսայի մեջ Աստծո վախի հոգին։ Ցանկացած քրիստոնյա, որ ձեր հետ կխոսի, կտեսնես, որ Աստծո վախից պակասելա այդ մարդուց հեռու մնա։ Ինչ խմբի ուզում ալնի, ինչ պաշտոն ուզում ունենա, մարդ ասենք ռիսկով բան, ապուշ-ապուշ բաներ ախոսում գլխից դուրս, շատ զգուշ մնա, Աստծո վախը չունի։ Աստծո երկյուղը շատ կարևոր նշան է քրիստոնեական կյանքի մեջ։ Այս բանում մի տաքսի կոմբինատում շատ մեծ մի հատ կապսա կար, Հայաստանի ամենամեծ կապսաներից մեկն էր, որ պառ էր արտադրում գիշեր ամառ ծմեր, որտեղ մեքենաները չեխական էին և պառով էին աշխատում։ Ուրեմն այդ կապսայի գիշերը ժամը 4-ն առնում, այդ կապսայի ջուրը սկսում է դատարկվել, նախոսը չի աշխատում, ինչ առնում։ Այս հերթապահը լսում է զանգը, բայց սրանք այնքան խմած են ելնում ու կարտ են խաղում։ Հարա ասում է, բա ինձ իմ պալոժա, որ ինչ-որ բակը դատարկվում է կապսան, ես գնամ նայեմ։ Մի ժամ այդ բանը զնգում է, այդ հզոր կացա եղել, մի ժամ, ու այդ կացան պայթել էր, այդ պայթունից ամբողջ կողքի շենքերը, ապակիները թափել էր, ուրեմ այդ ջուրը պակասելու նշանը զանգն էր, երբ որ զանգը տալիս է, սա մի նշան է, որովհետև վթարային վիճակ է, պետք է ամեն գործ թողես, հասնես, օգնես։ Բայց մենք մի հետաքրքիր բան ենք տեսնում, քրիստոնեական կյանքի մեջ մեր վթարային վիճակը սա է, որ նրանց աչքերի առջև չկա Աստծո վախը։ Հենց դուք կհանդիպեք մարդկանց, որոնք իմաստությունից պակասել են, ի՞նչ է, մարդը էլի, կամ դու ես ատենց, ի՞նչ ամոթ չի, Աստծո աղոթ քարեք, թող Աստված ձեզ իմաստություն տա, ճիշտ է։ Բայց երբ որ մարդու կյանքի մեջ դուք գտնեք, որ Աստծո վախը չկա, այդ մարդկանցից փախնելը ամենաճիշտն է։ Սա շատ վտանգավոր հիվանդություն է, սա կարա պայթունը վտանգ լինի և կործանարար լինի։ Հետաքրքիր է Եղիսաբեթի կյանքը, ինքը տեսեք ոնց է Սուրբ Հոգու լեցունությունը բերում մի հանճար և իմաստություն մարդու մեջ, երանի նրան, որ հավատացել է, քանի որ պիտի կատարվեն տերոչմե իրեն ասված բաները։ Ուրեմն ես Եղիսաբեթը, Հովանես Մկրտիչի մաման, ասում է երանի, երանի նրան, ով հավատացել է։ Ի՞նչ է ես հավատքը։
հավատքը հուսացված բաների արդարության ներգործումն է մարդկանց մեջ։ Օրինակ, ես գնացել եմ մեղայ մեկը, հավատացել եմ, որ մեղքերս ներված է, հաղորդության խորհրդով մոտեցել եմ Հիսուսին, կերել եմ մարմինը ու արյունը, չէ՞, ճիշտ է, ո՞նց է եղել։ Այսինքն իմ մարմնի մեջ հավատքով հայտնվել է ուրիշ մեկը, Աստված, իմ ստեղծողը, իմ արարիչը, ո՞նց է սա եղել։ Աստծո խաչի վրա կատարած գործը ես հավատացել եմ ներգործել անցելային մեջ։ Այս բանը կոչվում է շնորհ։ Աշխարհում ոչ ոք չի կարա հաստատի մեղքերի թողություն, որտեղ դա Աստծո կողմից շնորհ է, որ տրվում է ամեն իրեն հավատացողին։ Մարդը ոչ մի բան չի կարա անի, որ այդ բանը ստանա։ Մենք բոլորս այս բանը ընկալում ենք, եթե այս հարցեր ունենք, հենց հիմա քննենք, որտեղ հաջորդը ավելի դժվար առնելու։ Մենակ ընդեղ չէ, շատ տեղերա գրված։ Մենք մեղքերի թողություն ենք ստանում և Աստծո հոգին ենք ստանում, որովհետև շնորհով ենք մենք փրկված, և սա մեղքերի չի, Աստծո ծրի պարգևն է, համաձայնեք այս բանը։ Հիմա երկրորդ քայլը կատարենք, երբ որ մենք մեղքերի թողություն ենք ստանում, մեր վրա հանգնում է Աստծո հոգին, ճիշտ է, այդ Աստծո հոգին մեզ տալիս է իմաստություն, հանճար, խորհուրդները հասկանալու, զորություն ունենալու, գիտություն և Աստված պաշտություն, նաև Աստծո վախը, համաձայն եք։ Հլա հիմա տենանք ոնց ենք համաձայն։ Ուրեմն եթե դուք համաձայն եք, ուրեմն ես կարամ ասեմ, ես Աստծո շնորհով շատ իմաստուն մարդ եմ, ես սա այդ իմաստությունը իմը չի, ապա Աստծո հոգուն է, որ իմ մեջ է, բայց ասեմ։ Ես շատ ուշեղ եմ, ես սա Աստծո հետ միանա, եթե այդ բանը ինձից չի, հապա Քրիստոսի խաչի վրա կատարածը գալիս է իմ մեջ, ուրեմն ես ուշեղ եմ, այդ ես հիվանդը տղա, գիտե, մեջտը ստանա, ձրուզը ստանա, աշկերը ստանա, ականջները լավ չի լսում, հա՞, էլի ապրեմ հիվանդությունները, չի չէ, ուրեմն, ձեզնից ամեն մեկը կարա շատ մեր ուժ ունեն այլ ամեր, զորություն, եսի Աստծո զորություն, ճիշտա, բայց ես չէ կարա կախարդուրով պես աշխատել, Աստծո զորությունը վերտնել, սրան ասեմ աշկերը սրան եմ քորրակի ինչ կարդացինք, երբ որ Աստծո հոգին իջավ Աստվածամոր մեջը, բրեք, հա, որությունենք իջավ է, առաջնորդություն առավ, վերստացավ գնաց և հետապեսի ունը, հա, առաջին իջավ է, բարևով, ինքը չնստեց մտացեց, երբ հետա Ես առաջնորդություն է, որ նությունը բարձում ես մարդ։
որ մենք Աստծուց առաջնորդվում ենք եւ Աստծուց զորությամբ ընթանում, Աստված մեր խոսքը կարա հաստատի տեսակ-տեսակ հրաշքներով ու զորություններով, որոնք մեր հետ են գնալու։ Տես մեր երեխեն ոնց է, որ գնում են հետս դարեկան, այդ։ Երբ որ ես ուր տանում եմ ինքը գնում, ես պատրաստվում եմ, պարտավորվում եմ իրան պաշտպանեմ։ Հա՞։ Ուրեմն երբ որ ես Աստծով եմ առաջնորդվում, ես պարտավորվում եմ պաշտպանի իմ ամենախորտերի դիկուկսա, դիկուկը պահի իմ վրա, իմ աչքերից գնա, իմ մեջ ապրի։ Մենակ թելի բան, որ ես ինչ քայլ որ անեմ, իրեն հարցնեմ, ասեմ Տեր Աստված, ասեմ գնա որ գնա, ինչ անեմ։ Ամենակարծա ովեն դերուն նստե, հա՞։ Ես ներս ցանկեց ասած մեր շատ Եհովայի բրկաներ են գալին, նստում խոսում են, ես էլ ընդունում եմ, ինչ անեմ։ Ասեցի մի հատ գիրք կա, կոչվում է մոլորեցնողներ։ Մենակ այդ գրքի մեջ է գրած, թե աշխարհի փորձառությունը ցույց է տվել, թե ինչ անեք։ Ասում է, երկար լսի, այնքան որ հոգնեն։ Մեր եղբայրներից մի քանիսը քույրերից արեցին, չեմ անտերյակեք թե չէ, մի խումբ առաջացավ Հայաստանում, լրիվ Եհովայի բրկաներ էին, ու սրանք դասեր կան, սկսեցին եկեղեցի գնալ։ Լավ, բայց ինչ էի ասում, գիտես, անյունը սրանք ներշունները լսում են, չէ։ Ինքան լսեն, որ սրանք հոգնում։ Հետ դիջես, չիննելու։ Հենց սկսես բաներ պատմել, չիննելու։ Ինքան պտի լսես, ոնց է հոգտեն։ Ես ա մեթոդը։ Ո՞տեղ իրանք ինչ անող են։ Խոսողով։ Դու մենակ լսելով կարա հաղթես և լսելը պասիվ չէ պտի լի։ Ապա աղոգ կարելով, հա՞։ Մեր եղբայրներից մեկը շատ բոյով էր, սիրուն տղա է, այլ է, ստեղ շուշուտ է գալի, աննը չեմ ուզում, ասեմ, միշտ փողկապ է դարձում, շատ բոյով Սերջանով, սպորտսմեն տղա է, ես չգիտեմ, որ փողոցի անկյունում միշտ դրանց հանդիպում է, ինքան է լսում, ասում են, Մաղթեթյան, վազեն հոգնանք, մի բան էլ դու ասա, ասում է, Հիսուսը իմ կյանքը փոխել է, քոնը փոխել է, ուս մարդը զարմանում է, ասում է, ինչ փոխի, Աստված կարա մեր կյանքը փոխի, էլեկտրականությունը, լուրությունը, չէ, իմ կյանքը չի կարա փոխի, կարա փոխի, այդ պայքարին է, Աստվածաշնչում գրածա, որ վերջի օրերը, որ այդի արևը ինչ դիլնեն 30%-ը պտի մարդկանց մահանան։ Ինչև է, ես չեմ ուզում այդպես ոչ մեկին վախացնեմ, բայց ուզում եմ Աստվածամոր գոհունակությունը պատմեմ այս դեպքի վրա։ Երբ որ դու աղոթք ես անում, ինչ որ հրաշք անում, չէ՞, դու որ աղոթ ես հրաշք անում, չէ՞, ինչ դիտես, ոնքոր Աստված ներքեր է դանել է, այդ ձևեր ինքը կարագաքում է, ու քո միջոցը վերաշտանում, իշտա, դու այդ ժամանակ ինչ ես ասում։ Ասես, իմ հոգիս ուրախացավ իմ խրգիչ Աստծովս, դա լսում ես, դու այդ ձև չես ասում։ Ասում են, այ, ապես երկու այդի, որություն ես ու գրշկեցի, ես ասում եմ, չէ, հետ ես չեմ։ Ամեն մի աստղն աստղ պատկ է, դե, դու ոչ մի բան մի աստղ, մի հտայի, արդեն հտայի, արդեն հտայի, արդեն հտայի,
հոգիս ուրախացավ իմ քրկիջ աստծոս։ Շատ կարևոր է ասել։ Հրամարում եմ մի անգամ էլ մենք այդ բանը ստեղծենք։ Ուրեմն, դեպքը հետը գյալն է։ Ռեշտը գաղտա, Մարիամին ասում է, օ՜, իմանաս ինչ է, ուրիշ թարմանություն եմ պատմում ձեզ։ Դու հատուկ ընտրվել ես Աստծո կողմից, Աստված հատուկ քեզ ընտրել է, որ Աստված քո միջոցով մարդին առնի։ Մարդը, չման, դուք մտածել եք հետ այդ մասին, դա ինչ է, անտրամաբանական բանը։ Իսկ ամբողջ աշխարհը ստեղծող Աստվածը գալիս է մի 14 տարեկան երեխու արգանդի մեջ։ Հայերեն մի հատ լավ խոսք է, ասում է, դա չլնող բան է, չէ՞։ Ասում է, ինչպես պիտի լինի այդ բանը, դες ինչ է ասում հրեշտակը։ Սուրբ Հոգին պիտի գա քեզ, բարձրելու զորությունը քո վրա Հովանի պիտի լինի, այն քեզնից ծնանելու Սուրբը Աստծո որդի պիտի կոչվի։ Օրինակ մենք հիմա Աստծո զավակներ ենք, որդիներ ենք, ճիշտ է, բայց մենք հավատքով ենք որդի, բայց այդ մարդը, այդ որ պտի ծնվեր Աստվածամորից, սա նունդով ասեն, իր բնությունն է դա, իր հերությունն է։ Օրինակ ես այլանդակ մարդ էի, սաղս գիտեք, շատ բաց մարդ եմ եղել, անասպաս եմ եղել, իմ ամենամեծ վեհքն է եղել, որ ես Աստծուն չեմ ճանաչել, իրականքը չեմ փնտրել, ես ինչ մտածել եմ, այդ բաներն արել եմ, սա ամենամեծ վեհքն է, չէ՞։ Բայց մի օր Աստված ինձ այցելություն արեց, ես այդ ժամանակ բարկության որդի էի, չարի որդի էի, սատանայի որդի էի, սատանայի խավարի թագավորության մեջ էի, ոչ թե իմ մտքի ուզած էի անում, իմ խելքի կտրած էի անում, ես Աստծոն անհնազանդ էի, չէի էլ մտածում իր մասին, բայց մի օր Աստված խաչեցա ու ես փրկություն գտա, ճիշտ է, եւ այդ օրը 1976 թիվն էր։ Հիմա ուրիշ ձևի պատմեմ, երբ որ ես մեր քրոջ վրա, մեր մամայի վրա Սուրբ Հոգին ասել զորությունով իջա, ինքը ուժը ստացա, Սուրբ Հոգին զորության Հոգին է, իմաստություն ստացա և առաջնորդություն ստացա, վեր կացա գնաց Եղիսաբեթի մոտ, ճիշտ է, ինչ արեց, ինչ արեց, իր սովորական կյանքով ապրում էր, գնաց ասեց, բարև, եր Աստծո զորություն է այդ պահին լսվեց Եղիսաբեթի մեջ, ուրեմն երբ որ մենք հավատանք, որ մենք ինչպես մեղքերի թողություն ստացանք, նույն ձևի Աստծո հոգին, զորության հոգին, ճշմարտության հոգին, իմաստության հոգին ստացանք, նույն ձևի մեր հասարակ կենցաղով մարդիկ պիտի օրհնվեն, մարդիկ պիտի վերափոխվեն, մարդիկ պիտի կերպարանափոխվեն։ Ես շատ պարզ պատգամը Աստված սրտիս մեջ դրել էր, որ ձեր հետ կիսվեի, ձեր հետ օրհնի և մեր մեջ ես բանը կյանք դառնա, ամեն։